Ողջույն սիրելիներս։ Օրվա խորհուրդն է սեպտեմբերի 25-ի համար։ Բոլոր կենտրոնակերպի նշանների մասին։ Ժամերը կլինեն մեկնաբանությունների բաժնում։ Ընդամենը սեղմում եք վրան և նայում եք միայն ձեր նշանը։ Ընդհանուր առմամբ սեպտեմբերի 25-ը դա մի փոքր մարդու կենսունակությունը կարող է նվազել։ Եվ այն ինչ որ ստանձնեք, փորձեք ոչինչ չստանձնել այսօր։ Ոչ մի գործ մի սկսեք, դա կարող է արդյունք չտալ։ Նաև հոգտարեք ձեր առողջության մասին, անպայման մի փոքր հիվանդանոցում հայտնվելու մեծ հավանականություն կա։ Եվ իհարկե կարող եք ինչ-որ բուսական թուրմեր խմել կամ որևիցե մի բան, որպեսզի բարձրացնեք ձեր էներգիան։ Հարգելի խոյեր, դուք բավականին էներգիա կունենաք այդ օրը, նաև բավականին շատ կլինեն ձեր մոտ գաղափարները, նոր իդեաները։ Բարենպաստ է ձեզ համար և կարող եք հասնել ձեր ուզածին։ Կարող եք հանգիստ սկսել նոր նախագիծ, ստեղծագործական կամ նաև ֆինանսական ոլորտում։ Եթե ձեզ ինչ-որ հարց է տանջում, կարող եք կիսվել ձեր մտերիմ մարդու հետ, դա ձեզ բավականին շատ կհանգստացնի։ Ձեր բարենպաստ ժամը դա առավոտյան 7-ից մինչև 8-ն է և իհարկե մուգ կապույտ երանգը։ Տղամարդկանց համար մի փոքր այլը, կարող է էներգիայի նվազում լինել, նաև իմունիտետի անկում։ Վարակներ և վնասվածքներ կարող եք ստանալ բավականին շատ ուշադիր եղեք առավելևս այս քանի օրերին։ Ձեր շրջապատում կարող են այսօր ավելի շատ լինեն այդ մանիպուլյատորները։ Ավելավ է դուք հանգստացեք և արեք այն, ինչ որ դուք եք ուզում։ Իսկ կանանց համար ավելի լավ է մարդկանց կարեք ցանկով վերաբերվեք, կիսեք ցավը նրանց հետ, ովքեր աջակցության կարիք ունեն։ Մի խառնվեք ոչ մի տեսակի սկանդալների մեջ։ Դուք ինքներդ ավելի լավ է ամեն ինչը վերածեք սիրո և ուրախության։ Սիրային առումով, ովքեր որ սիրահարված են, այսօր կարող եք ասել այդ մասին։ Եվ ժամանակն է արդեն այդ սիրախաղերին վերջ տալու և գտեք այնպիսի մեկին, այնպիսի մարդու, ում հետ կցանկանաք անցկացնել ձեր ամբողջ կյանքը։ Աշխատանքի և ֆինանսների առումով հնարավոր է, որ այն կազմակերպությունը, որտեղ որ դուք աշխատում եք, ձեզ արդեն պատրաստում է արտասահման ուղարկելու իրենց նոր բիզնեսի համար։ Դա ձեզ բավականին հայտնի կդարձնի։ Ոմանք կարող են շատ գումարներ ծախսել, թե օտար երկրից ինչ-որ մարդկանց հետ կապված, որ եկել են օրինակ ձեր տուն հյուր, կամ մեկ այլ մարդկանց, թեկուզ գործնական առումով, ֆինանսներ անդդ գումարներ կծախսեք։ Առողջության հետ կապված այսօր զգուշ եղեք կրծքավանդակի հետ կապված խնդիրներից, հազը նաև և վարակները։ Ուշադրություն դարձեք երթևեկությանը, նաև այդ աղտոտված փոշուն, որ կարող եք շնչել, նաև եթե լինի շատ ցուրտ կամ շատ շոգ, կրկին փորձեք խուսափել դրանից։ Եվ փորձեք հնարավորինս քիչ ծխել այսօր։ Եվ եթե հիվանդանոցում եք, ապա շուտով կապակինվեք։ Հարգելի ցուլեր, այսօր կարող են անընդհատ տրամադրության փոփոխություններ ունենալ։ Մի փոքր ձեր օրը չի այսօր։ Գործերը կարող են նաև այդքան էլ լավ չընթանալ, կարող եք սխալվել ինչ որ հարցերում։ Եվ ամենայն հավանականությամբ այդ աշխատանքը պետք է կրկին սկսեք։ Նոր պլաններ ամենայն դեպս փորձեք չկազմել։ Եվ ինչ որ մեկը կփորձի ձեզ խաբել։ Ոմանք կարող են շատ խոսեն հեռախոսով, նաև ստուգեք ձեր էլեկտրական փոստը, կարող ինչ որ նամակներ են եկել, որը որ ձեզ համար շատ կարևոր է։ Եթե ձեզ կառաջարկեն որևէ ճամփորդություն, ապա համաձայնվեք։ Եվ հաջողակ ժամը այսօրվա ձեր 16:00-ից մինչև 18:00-ն է, իսկ գույնը շականակագույնը։ Տղամարդկանց համար այն ինչ որ կորցրել եք, այսօր կվերադառնա ձեզ, և ձեր իրերը, և հին ծանոթները։ Դուք կարող եք հիշել ձեր հին ժամանակները և բավականին ուրախ անցկացնեք։ Որոշ ժամանակ տրամադրեք դրան, հետո արդեն վերադարձեք ձեր աշխատանքին։ Եվ փորձեք այսօր նոր աղջկա հետ չծանոթանալ, այդքան էլ լավ բան չի բերի դա ձեզ։ Կանանց համար աշխատանքի վայրում այսօր ինչ-որ մեկը կարող է ձեզ զայրացնել։ Եվ վեճի ժամանակ աշխատեք պահպանել սառնասրտություն և համբերություն, հակառակ դեպքում կարող է դա կործանել ձեր համբավը առաջինը, որը այսքան երկար ժամանակ կերտել էիք։ Սիրային առումով ևս ոչ մի այդպես շատ ուրախալի իրադարձություններ կարող են տեղի ունենալ, ընդամենը նաև դուք ինքներդ էլ հասկացել եք, որ այս վերջերս քանի օրերին ձեր սիրային կյանքում ոչ մի հետաքրքիր ինչ-որ բաներ չկան, նոր փոփոխություններ, նոր հետաքրքիր մարդիկ էլ չկան։ Բայց այսօր ամեն ինչ կարող է շրջվել, և թեկուզ ինչ-որ մի տեղ, ինչ-որ մի երեկույթի ժամանակ կամ աշխատավայրում կամ մտերիմ ընկերների մոտ, այնպիսի մեկին կարող եք հանդիպել, նաև եթե պաշտոնական առիթով ինչ-որ մի տեղ հանդիպում եք,
կարող եք այնպեսի մեկին հանդիպել, ում ամենակիչն էիք սպասում։ Եվ ինչպես որ ասում են, դուք երջանկություն կգտնեք այն ժամանակ, երբ ամենակիչն էիք դրան սպասում։ Ֆինանսական առումով նույնպես, ինչպես որ արդեն սկզբում ասացի, այսօր ձեր համար չէ, մի փոքր էլի բարդ օր է, պետք է հաղթահարեք ինչ-որ վախեր, ինչ-որ ընտրություններ, որի առջև որ կարող եք կանգնել, դա հեշտ չի լինի։ Եթե ինչ-որ մի խանութում կամ ինչ-որ մի տեղ մենեջեր եք, ապա ավելի լավ է առայժմ հետաձգեք բոլոր հարցերի լուծումը։ Ֆինանսական հարցերում նույնպես զգույշ եղեք, եթե գործարքի հետ կապված կասկածներ ունեք, ավելի լավ է հրաժարվեք դրանից։ Եթե աշխատանքի հետ կապված ճամփորդություն է ձեզ սպասվում, ապա մի մերժեք, դա բավականին ձեզ հնարավորություններ կտա։ Ավելավ է դուք զբաղվեք ձեր ընթացիկ բոլոր գործերով, այն որ դուք անում եք։ Առողջության հետ կապված հնարավոր են մի փոքր կրկին կրծքավանդակի ցավեր, կոկորդի որևիցե ցավեր, հիվանդություն, որը որ հիմա երևի հիվանդ եք դուք։ Եթե դա ձեր մոտ նոր է սկսվել կամ աննշան է, պարզապես ավելի շատ հեղուկ օգտագործեք։ Եթե հանկարծ է ավելի շատ կխորանա, ապա անպայման դիմեք բժշկի։ Հարգելի եկվորյակներ, նոր սկիզբ սկսելու որևիցե մի բանի ժամանակը չէ։ Այն նախագծերը, որոնք որ դուք փորձում եք իրականացնել, դրանք կարող են ձախողվել։ Դրա համար ավելի լավ է առայժմ դրանք մի կողմ դնեք, հետո նոր կանեք։ Այդ օրը մի արեք։ Բավականին զգուշ անցեք և անցումները, և իհարկե, եթե մեքենա եք վարում, դա բավականին զգուշ։ Եվ եթե ձեր կողքին կզգաք որևիցե իդեալ ձեր որպես զուգընկեր, ապա ինչպես որ ասում են, բռնեք նրա ձեռքից և բաց մի թողեք։ Եթե ինչ-որ մի բան կցանկանաք պլանավորել, ապա դա կարող եք անել 14-15 րոպեից մինչև 16:00, բարի նպաստ է դա ձեզ համար, և իհարկե կանաչ գույնը կարող եք կրել։ Տղամարդկանց համար, կարելի ասել, անցած շաբաթը ձեզ համար շատ ծանր էր, և այնինչ պարտավորվածություններ ունեք ձեր ընկերների հանդեպ, ապա այսօր փորձեք կատարել են։ Միգուցե անցած շաբաթ բավականին քննադատության եք ենթարկվել ձեր անձի վերաբերյալ։ Այսօր պետք է հիշեք ձեր բոլոր խոստումները և իհարկե փակեք բոլոր ֆինանսական այն պարտքերը, որոնք որ մնացել են։ Կանանց համար մի փոքր լարված կարող է լինել աշխատանքի վայրում։ Հնարավոր է մի փոքր վեճեր, փորձեք պաշտպանվել դրանցից։ Ամենայն դեպս դուք եղեք քաղաքավարի և նրբանկատ, և ոչ ոքին մի վիրավորեք։ Ընդունեք պարզապես չեզոք դիրք։ Սիրային առումով այսօր կատարյալ օր է ընտանեկան հարաբերությունների և կամ նաև ռոմանտիկ հարաբերությունների կառուցման համար։ Ոմանք կարող են նաև ունակնկալներ ունենալ, նաև սիրո առաջարկություն կամ նաև ամուսնության առաջարկություն։ Ոմանք այս միտինգները, որ կան, այս ցույցերը, այդ դրա ժամանակ կարող եք ծանոթանալ ինչ-որ մեկի հետ։ Աշխատանքի և ֆինանսական առումով լավ նորություններ կարող եք լսել, ովքեր որ ուսանող են և ովքեր որ դիմել էին արտասահմանում ընդունելության կամ կրթաթոշակի հետ կապված հարցերով, կամ ինչ-որ մի մասնագետ եք, ովքեր որ ցանկանում են աշխատել օտար երկրում, ապա այդտեղից նորություններ կլսեք։ Բայց նախքան լուրջ որոշում կայացնել, անպայման լավ նայեք բոլոր քայլերը, բոլոր ամեն ինչը մանրակրկիտ։ Իսկ ուսանողները լավ ուշադիր կլինեն այսօր դասերին։ Ֆինանսական առումով այսօր մի փոքր կարող են դժվարություններ լինեն գումարային, հնարավոր են լուրջ նաև դժվարություններ աշխատանքում ֆինանսական առումով։ Ոչ մի կերպ մի ձեռնարկեք այնպիսի մի նախագիծ, որի վրա որ դուք ինքներդ վստահ չեք։ Իսկ ովքեր էլ որ ցավ են պատճառել դիմացինին, այսօր ճիշտ օրն է, որպեսզի ներողություն խնդրեք։ Առողջության հետ կապված այդքան էլ խնդիրներ չեմ տեսնում, միայն քաշի հետ է կապված, եթե նման խնդիր ունեք, ապա ընդամենը կարող եք դիմել սննդաբանին և վերջ։ Եվ կարող եք ընդամենը սպորտով զբաղվել։ Հարգելի խեցգետիններ, այսօր ձեզ բավականին շատ մեծ հաջողություն է սպասվում, բայց դրա համար անհրաժեշտ են նաև ճիշտ կապեր։ Դուք ունեք այդ կապերը, միայն պետք է հիշեք իրենց, և կարող են նաև դրանք ձեր հին ծանոթներն են։ Կարող եք հասնել ցանկացած ձեր ցանկությանը, հա, ավարտին, միայն պետք է հասկանաք, որ արագ հաջողությունը դա ամենաճիշտ բանը չէ։ Ձեզ համար այսօր կարևոր ժամ և գույն գոյություն չունի։ Տղամարդկանց համար այսօր պետք է շատ աշխատեք, որպեսի բարձրանաք կարիերայում, ավելի վեր և նաև նյութական պարգև ստանաք։ Սիրելիի հետ հարաբերություններում անվստահ մի եղեք և վստահեք ձեր ընտրությանը, մնացածը մանրուք է։
Իսկ կանայք կարող են այսօր գնալ գնումների, կատարել շքեղ գնումներ, մի քիչ շռայլ եղեք այսօր։ Բայց թողեք բոլոր հին դժգոհությունները նաև մարդկանց։ Այն ամենը, ինչը որ ձեզ համար լավ չէ։ Եթե դուք բաժանվում եք ինչ-որ մեկի հետ, դա պետք է հասկանաք, որ լավագույնն է։ Սկսեք փոխել ինքներդ հենց ձեզ։ Սիրային առումով ձեզ մոտ շատ փոփոխություններ են գալիս։ Կարող են ձեր հարաբերությունները գնալ ավելի նոր մակարդակի և ոմանք էլ կարող են ընտանիք ստեղծեն։ Ոմանք կարող է այսօր առաջին ժամադրության գնան և ասեմ, որ բավականին արդյունավետ կանցնի։ Բայց շատ հեռուն գնալու համար սկզբում մի հատ համոզվեք, ազնիվեն, թե ոչ։ Աշխատանքի և ֆինանսական առումով հնարավոր է ոմանք օտար երկրից գումար ստանան նաև շահույթներ, եթե ինչ-որ այնտեղ գործեր ունեք։ Կկարողանաք գլուխ հանել ամեն գործից, ցանկացած գործից, նույնիսկ ամենադժվարից։ Եվ հենց տվյալ հենց տեղում կարող եք նաև վարձատրվել դրա դիմաց։ Ճիշտ ժամանակն է, որպեսզի կնքեք շատ լավ պայմանագիր, նոր պայմանագիր և ընդլայնեք ձեր բիզնես հնարավորությունները։ Առողջության հետ կապված, եթե դուք մշտապես, թեկուզ օրվա ընթացքում, հենց այսօր օրվա ընթացքում կունենաք անդադ գլխապտույտներ, ինչ-որ մթնշաղ կլինի ձեր մոտ, ապա անպայման այցելեք բժշկի, որովհետև կարող են ինչ-որ մի բան ավելի լուրջ լինել։ Հարգելի առյուծներ, այսօր կլինեք շատ հանգիստ և ընդհանուր այդ հոգսերից և երուզերից փախչելու համար կարող եք գնալ ինչ-որ մի տեղ մեկուսանալ, որպեսզի հանգիստ լինեք ավելի շատ։ Կարող եք այսօր թարմացնել ձեր ինտերիերը, բնակարանը, վերանորոգում անեք կամ նաև ձեզ տվեք ստեղծագործությանը։ Եվ եթե ցանկանում եք ցուցահանդեսներ կազմակերպել, ապա լավ կլինի, որ հիմա արդեն այդ կապերը հաստատեք։ Ձեզ համար շատ կարևոր ժամ և գույն գոյություն չունի այսօր։ Տղամարդկանց համար մի թույլ տվեք, որ ամեն ինչ իր հունով գնա, հիմա այդ ժամանակը չէ, չի կարող ամեն ինչ ինքնուրույն լուծվել։ Դուք ինքներդ ոնց որ սուզվեք, խորացեք ձեր իսկ աշխատանքի մեջ, որպեսզի հաջողություն ունենաք, ինքնուրույն ոչինչ չլինի։ Հնարավոր է նաև նոր ռոմանտիկ հարաբերություններ։ Եվ փորձեք ոչ մի տեսակի վեճերի մեջ չմտնել։ Կանանց համար օրը նվիրեք ձեր առողջությանը, այցելեք բժշկի, հետազոտվեք, նաև կարող եք գնալ մերսման, ինչ-որ սպա կենտրոն, նաև կարող եք ուղղակի գնալ ինչ-որ մի տեղ, որտեղ որ հանգստյան գոտի այդպես և նաև բուժվեք այնտեղ։ Սիրային առումով հնարավոր է, որ այսօր հանդիպեք այնպիսի մեկին, ում հետ որ կցանկանայիք ձեր կյանքը կառուցել։ Ովքեր որ շփումվում են, հա, ինչ-որ հարաբերությունների մեջ եք հիմա, ապա հնարավոր է, որ այսօր ինչ-որ մի կարևոր խնդիր է դառել ձեր կյանքը, այսպես, որից որ կախված է հենց ձեր ապագան։ Վելուծեք ձեր անձնական հարաբերությունները ձեր զուգընկերոջ հետ։ Եվ չշփվել կամ շփվել կամ պահել այդ հարաբերությունները, իհարկե, ձեր որոշելիքն է, բայց նաև լսեք շրջապատի կարծիքը, գուցե դրանում պատասխանը գտնեք։ Աշխատանքի և ֆինանսական առումով հնարավոր է, որ ձեր կազմակերպությունը ձեզ ուղարկի արտասահման, ինչ-որ գործուղման։ Օգտվեք դրանից և ապացուցեք և ինքներդ ձեզ և իրենց, որ ինչպիսի աշխատող եք դուք։ Ովքեր որ ուսանող են, հնարավոր է, որ ցանկություն ունենաք գնալ արտասահման սովորելու կամ տանից ինչ-որ մի բան կարող եք անել արտասահմանի հետ կապված։ Իսկ աշխատավայրում հնարավոր է, որ պետք է դիմակայեք, որոշ մարդկանց քննադատության, հնարավոր է, որ այդպիսինները լինեն։ Իհարկե նաև աշխատեք շատ չխոսել, լուր եղեք, ավելի լավ է դուք ձեր աշխատանքով զբաղվեք։ Եվ այսօր խուսափեք բարձր պաշտոններից, եթե կառաջարկեն։ Եթե այնպիսի բիզնես ունեք, որ կապված եք անմիջապես հաճախորդների հետ, ապա այսօր դա ձեզ շահույթ կբերի։ Կարող են հաճախորդները ձեզ մոտ մեծ պատվերներ կատարել, նաև նոր հաճախորդներ կարող են գալ, նաև ձեր հին հաճախորդները կարող են մոտենալ։ Առողջության հետ կապված այդպիսին որպես խնդիր չկա, միայն եթե ցանկանաք կարող եք գնալ բժշկի, ընդհանուր մի հատ հետազոտություն անցնեք։ Հարգելի կույսեր, այսօր հեռու մնացեք այդ էներգետիկ վամպիրներից, աննախումներից, դադարեք խղճալ խեղճ մարդկանց, նրանք կարող են ինքնուրույնել գլուխ հանել ամեն ինչից։ Դուք շատ իզուր տեղը կկորցնեք ձեր և էներգիան և ժամանակը, որովհետև իրենք միայն կխլեն ձեր էներգիան, որովհետև իրենք դրա համար են։ Լավ է, մտածեք ձեր ապագայի մասին, պլանավորեք դրանք և որոշեք ինչ եք անելու նոր նպատակները ձեր համար։ Պետք է հանգստանաք մի փոքր, ձեր նյարդային վիճակը նույնպես հանգստանա։
Որը որ հենց այդ նյարդային վիճակը ազդում է անմիջապես ձեր ընտանիքի անդամների վրա։ Միև ձեր ներսից դուրս հանեք այն լարվածությունը, որոնք որ կային վերջերս։ Ձեր երջանիկ գույնը այսօրվա զմրուխտե կանաչն է, իսկ ժամը 16:00-ից մինչև 18:00։ Տղամարդկանց համար այսօր մի փոքր ավելի նվերներ կունենաք և բերգրանք, բայց քանի որ դուք բարձր պահանջներ ունեք, կարող եք լիարժեք չվայելել դրանք։ Փոխեք ձեր գործունեության ոլորտը։ Դա ձեզ կօգնի մի փոքր շեղել ձեր բացասական մտքերը։ Մի փակվեք ձեր մեջ։ Ձեր մտերիմները կարող են ձեզ շատ սխալ հասկանալ։ Կանանց համար այսօր փորձեք նվիրել օրը ձեզ և հասկանալ ինքներդ ձեզ։ Եթե հնարավոր է, խուսափեք մարդկանց հետ շփվելուց, բայց եթե չի ստացվում, գոնե ագրեսիվ մի եղեք աշխատավայրում։ Ինչ որ նոր բաներ, նոր որոշումներ կարող եք հետո կայացնել, այսօր այդքան էլ հարմար օր չէ։ Սիրային առումով հնարավոր է այսօր հանդիպեք ինչ-որ մի հետաքրքիր մարդու, բայց դա կարող է լինել կարճ ատև, ինչ-որ մի կարճ ռոմանտիկ հարաբերությունների։ Բայց դա կարող է վերաճել ինտենսիվ ամեն անգամվա, բայց ոչ լուրջ։ Ովքեր որ միայնակ են, այսօր բավականին շատ երկրպագուներ կունենաք, այսինքն կհասկանաք, կիմանաք, որ նայել կար, նայել կար, նայել կար, և արդեն պետք է ճիշտ ընտրություն կատարեք։ Վայելեք այսօր, որ ձեզ ուշադրություն կդարձնեմ, բայց ոչ ոքի սիրտը մի կոտրայք։ Ֆինանսական և աշխատանքային առումով բիզնեսում այդքան էլ հաջողակ օր չէ, հավանաբար հնարավոր է մի փոքր խնդիրներ։ Ինչ-որ բաներ կարող են լինել, որ չկողնակ գլուխ հանել, կարող է դիմեք նաև ձեր գործընկերների աջակցությանը, բայց ավելի լավ է, որ վստահեք ձեր ինտուիցիային։ Ովքեր որ աշխատանքային թույլտվություն են սպասում օտար երկրում վիզա, նման ինչ-որ թուղթ, ապա այսօր կարող է լավ նորություններ ստանաք այնտեղից։ Դուք այդ նորությանը բավականին երկար էիք սպասել։ Եթե դուք գտնվում եք օտար երկրում կամ գնացել եք ճամփորդության, հնարավոր է, որ ձեր աշխատավայրից ձեզ խնդրեմ, որպեսզի այնտեղ օտար երկրում ինչ-որ մի գործողություն անեք, ինչ-որ աշխատանքային հանձնարարություն տան ձեզ։ Մի փոքր ձեզ դա անակնկալ կլինի, ինչպես որ ասում են, գնացել եք հանգստանալու, բայց ձեզ էլի այնտեղ աշխատացնում են։ Առողջության հետ կապված այս վերջերս կարող է ինչ-որ մի խնդիր է ձեզ մոտ առաջացել, որը որ փնտրում եք ախտորոշումը, դժվարացել է ախտորոշումը գտնել և բուժել։ Նրանավոր է, որ որակյալ բժիշկ պետք է փնտրեք դրա համար ամենաառաջինը։ Եթե այսօր դիմեք այդ բժշկին, ապա բավականին օգտակար խորհուրդներ նա կտա, որպեսզի լուծեք այդ խնդիրը։ Հարգելի կշարքներ, այսօր ավելի արագ, քան երբևէ կկարողանաք լուծել աշխատանքային բոլոր հարցերը և նաև շահավետ գործարքներ կնքել։ Ձեր տնօրենը բավականին գոհ կլինի այսօր ձեզանից։ Ամուսնության համար հիանալի օր է։ Բայց երբ որ արտանաք, հնարավոր է, որ մի փոքր ստրեսի մեջ, այսինքն ոնց որ կյանքը ձեզ այդքան էլ չի ուրախացնում, ինչ է, նման ինչ-որ մի բան այդպես, ոնց որ սպասելիքներ չունեք այդ օրվանից։ Բայց այդ անհանգստությունները այդքան երկար չեն տևի, դրանք հավերժ չեն։ Պարզապես պետք է ունենաք հավատք և ամուր լինի այդ հավատքը, որ ձեր, ինչպես որ ասում են, արևը նորից գծակի։ Ձեզ համար այսօր կարևոր ժամ և գույն գոյություն չունի, կարող եք կրել ինչ-որ ցանկանում եք։ Տղամարդկանց համար մի փոքր կարող է դուք չկողնակ այսօր ձեզ կառավարել, այդ անկարող լինեք։ Եվ ավելորդ հուզված լինեք, դա կարող է մարդկանց հեռացնել ձեզանից։ Փորձեք ոնց որ սահմաններում լինել, ձերից գծած սահմաններում, և եթե հանկարծ ինչ-որ մի կռիվ կամ սկանդալ է տեղի ունենա, համարձակվեք և ընդունեք ձեր սխալը, եթե իհարկե դուք եք սխալ։ Դրանով, ինչպես որ ասում են, կպահպանեք ձեր հարաբերությունները ձեզ համար շատ կարևոր մարդկանց հետ։ Կանանց համար այսօր հիանալի օր է, հիանալու տրամադրություն կունենաք, դա կապված է նաև ձերից շրջապատող մարդկանցից։ Ձեզ հասցեագրված բազմաթիվ գովեստներ այսօր կլսեք։ Սիրային առումով այսօր, ինչպես ասում են, ստանդարտ օր է, նորմալ օր է, ոչ մի ինչ-որ հետաքրքիր բան չի փոխվի, ամեն ինչ կայուն կլինի ձեր հարաբերություններում։ Հնարավոր մի փոքր դժգոհություններ ձեր սիրելիի կողմից, բայց դրանք արագ կանցնեն, որովհետև հնարավոր է, որ դուք միշտ զբաղված եք և քիչ եք զգացմունքներ ցուցաբերում, դրանից էլ լինի։
Ոմանց աշխատավայրում հնարավոր է նոր ինչ-որ մեկը գա, նոր մարդ, ով որ կարող է հավանեք եւ նոր սիրավեպ սկսեք։ Բայց ամաչկոտ մի եղեք, բայց եւ այնպես աշխատավայրում ցույց մի տվեք ձեր զգացմունքները։ Ինչպես որ ասում են, քիչ-քիչ առաջ գնացեք եւ կատարեք առաջին քայլը։ Աշխատանքային եւ ֆինանսական առումով հնարավոր է աշխատավայրում մի փոքր կոնֆլիկտների առաջ կանգնեք։ Պարզապես փորձեք խուսափել դրանցից եւ ամեն ինչ արձագանքեք շատ հանգիստ եւ զուսպ։ Եթե դուք ուսանող եք, այսօր կարող է ինչ-որ մի նորություն ստանաք արտերկրից։ Հնարավոր է ինչ-որ մի բան եք այնտեղ դիմել, դրա պատասխանը լինի։ Ովքեր որ սովորում են ճարտարագիտության բաժնում, ապա ձեզ համար հիանալի հեռանակար կա։ Ովքեր որ ավարտում են իրենց ուսումը, չնայած որ հիմա ավարտելու ժամանակը չի, հնարավոր է ինչ-որ մի քանի ամսվա ուսումնական ինչ-որ բան եք, հա, կուրսեր եք անցնում, ապա ձեզ կարող է առաջարկեն արտասահմանում աշխատել։ Դա հիանալի տարբերակ է ձեզ համար։ Փորձեք այսօր շատ գումար ծախսել, մի փոքր հետ գցեք։ Ովքեր որ բիզնես ունեն եւ կարող են ինչ-որ միջազգային գործընկերներ կամ արտերկրից ինչ-որ մի առաջարկներ ստանաք, ավելի լավ է այսօր խուսափեք դրանք ընդունելուց, պարզապես բարի եղեք եւ ասեք, որ հաշվի կառնեք դա եւ մտածեք այսօր մի պատասխանեք։ Առողջության հետ կապված այդքան էլ ինչ-որ խնդիրներ չկան, եթե ինչ-որ մի փոքր խնդիրներ կան, ապա գնացեք բժշկի եւ շատ արագ դա այդ հարցերը կարող եք լուծել։ Ուրիշ հիվանդություններ բան նման բաներ չկան։ Հարգելի կարիչներ, շատ շուտով, ինչպես որ ասում են, կյանքը կարող է ձեզ փորձություններ ուղարկել։ Պետք է մի լավ հավաքվեք եւ հաղթահարեք բոլոր այդ խոչընդոտները։ Երբեք մի հանձնվեք։ Պետք է հիշեք, որ մութ ու ցուրտ գիշերից հետո միշտ առավոտ է գալիս։ Ավելի լավ է ժամանակ հատկացրեք ձեր սիրելի գործունեությանը, այն ինչ որ դուք սիրում եք, դա արեք։ Ոմանք կարող են մասնակցել ինչ որ միջոցառումների, ինչ որ ծրագրերի, նոր մարդկանց կսկսեք ճանաչել։ Նաև մի մոռացեք անպայման վերցնեք իրենց տվյալները, որովհետև հետագայում դա ձեզ շատ պետք կգա։ Ձեզ համար կարևոր ժամ եւ գույն այսօր գոյություն ունի։ Տղամարդկանց համար այսօր ուշադրություն դարձրեք ձեր առողջությանը, թունավորման ռիսկ կա, խուսափեք այդ սննդի օբյեկտներից, հա, ուտելուց։ Եվ դուք մի փոքր լարված եք, վերջերս փորձեք հանգստանալ։ Իսկ կանայք, եթե մտածում եք, որ պետք է փոխեք ձեր կյանքի ուղին, ոնց որ նոր գույներ հաղորդեք ձեր կյանքին, ամեն ինչ կարող է լինել այսօր, բայց պետք է նախ առաջինը որոշեք, թե ինչ եք դուք ուզում։ Նաև այսօր փորձեք շատ ծախսեր չանեք, հնարավոր է նաև ինչ-որ բաներ գնեք, որ ձեր կողքինից գումար ուզեք պարտքով։ Ոմանք պետք է արդեն իսկ անցնեն աշխատանքի, կարծես թե դրա ժամանակն է երկել, որովհետև որպեսի դուք ճիշտ կազմակերպեք եւ ձեր միտքը եւ ձեր նպատակները։ Սիրային առումով այդքան էլ ինձ դուր չի գալի վերջերս ձեր հարաբերությունները, կարծես թե առաջ գնալու փոխարեն ետ եք գնում։ Ոչ ոքից փորձեք օգնություն չխնդրել, միայն դուք ինքներդ, եւ իհարկե մի վախեցեք, որպեսի ձեր զուգընկերը ձեզ տեսնի ձեր մյուս կողմն էլ։ Եթե այդպես չլինի, շատ հնարավոր է, որ մտքեր կարող առաջանա իր մոտ, որպեսզի դադարեցնի հարաբերությունները, որտեղ միայն մեկ կողմը անհնարին է, ինչ որ մյուս կողմը թաքուն է մնում դիմացինի համար։ Ովքեր որ միայնակ են, եթե այսօր ճանոթանաք ինչ որ մեկի հետ, ապա դա բավականին կարճ կտևի։ Բայց նաև մեկ անկյունից էլ կա, որ մեկ ուրիշին կարող եք հանդիպել, ով որ ձեզ կարող է ճանոթացնել ինչ որ մեկի հետ։ Ֆինանսական առումով այսօր գործնական բանակցությունների շատ հրավերներ կարող եք ունենալ, մի մերժեք, դա կարող է փոխել ձեր կյանքը։ Կարող եք ստանալ այնպիսի մի առաջարկ, որի մասին շատ երկար ժամանակ եք մտածում։ Եվ հնարավոր է, որ ինչ-որ հովանավոր հայտնվի ոմանց մոտ։ Դուք դրան չեք սպասում։ Ովքեր որ աշխատում են դեղատանը կամ նման ինչ-որ բժշկական ոլորտում, ապա հնարավոր է, որ ձեզ առաջարկեն արտերկրում աշխատանք։ Ոմանք գումարներ կծախսեն, որովհետև կարող է օտար երկրից ինչ-որ հյուրեր ունենակ, իրենց քաղաքը ցույց տալու, երկիրը ցույց տալու եւ այլն։ Առողջության հետ կապված ընդհանրապես պետք է ստուգեք եւս մեկ անգամ ձեր ատամները, դա է ձեզ խորհուրդ, որպեսզի եթե թեկուզ ինչ-որ մի թեթև ցավ, ապա ստուգեք։ Այսքանն է։ Հարգելի աղեղնավորներ, այսօր ցանկանաք բոլորին ինչ-որ մի բան ապացուցել, որ դուք իրավացիք։ Դա կարող է ինչ-որ կոնֆլիկտային իրավիճակ ստեղծվել եւ ձեր աշխատավայրում, եւ ձեր տանը։
Պետք է պատրաստ լինեք, որ ոչ բոլորն են ձեզ հետ համաձայն։ Ավելի լավ է փորձեք համոզել, որ իրենք են ճիշտը, որպեսզի էներգիա չտանեք։ Ձեզ համար բարենպաստ գույնը դա նարնջագույնն է, իսկ ժամը առավոտյան 9-ից մինչև 12:00-ին։ Տղամարդիկ, այսօր փորձեք աշխատեք շրջապատված լինել ձեր ընտանիքով և ընկերներով։ Դրսի մարդիկ հնարավոր են, որ մի փոքր վիրավորեն ձեզ, ձեր զգացմունքները, և դա կարող է ազդել ձեր տրամադրության վրա, նաև չեք կարող արդեն ձեր աշխատեք և այլն։ Ավելի լավ է դրա համար օր անցկացրեք տանը։ Ոմանք էլ կարող են աշխատանքի վայրում իրենց մենեջերի հետ ինչ-որ կոնֆլիկտների մեջ մտնեն։ Շաբաթվա վերջում արդեն թույլ տվեք ձեզ, որպեսզի հանգստանաք բավականին լավ։ Թեկուզ ինչ-որ խաղեր խաղացեք և այլն, միայն թե հանգստացեք։ Կանանց համար օրվա առաջին կեսը հնարավոր է մի փոքր նյարդային լինեք, նաև լարված, բայց արդեն ճաշից հետո ամեն ինչ կարող է հանդարտանալ ձեզ մոտ, ավելի լավ կզգաք և եռանդով լի։ Երեկոյան լավ հանգստացեք, նաև կարող եք այցելել ինչ-որ մեկին, հյուր գնալ։ Սիրային հարցերում այսօր կարող եք ձեր նախկին սիրելիին տեսնել, նախկին ծանոթին նաև տեսնել, որոնք կփորձեն վերադառնալ ձեր կյանք։ Ոնց որ թվում է, թե երեկ է եղել ձեր հարաբերությունները և կսկսեք հիշողությունների գիրկն ընկնել։ Բայց փորձեք շատ չկապվել այդ մարդու հետ, քանի որ նա հնարավոր է նորից կրկին հեռանա։ Ոմանք կարող են ճակատագրական հանդիպում ունենալ հակառակ սեռի հետ, և դա արդյոք կվերածվի ռոմանտիկ հարաբերությունների և ավելի կլրջանա, դա կախված է միայն ձեզանից։ Եվ մի հետաձգեք հանկարծակի ծագած հարցերը։ Աշխատանքային և ֆինանսական առումով, եթե դուք ինքներդ զբաղվում եք ինչ-որ բիզնեսով, այսինքն տանը փոքր բիզնես ունեք, ապա հնարավոր է արտասահմանի հետ կապված ինչ-որ մի գործարքներ ցանկանաք ընկել։ Դա շատ լավ հնարավորություն է ձեր նպատակներին հասնելու համար։ Եվ եթե աշխատանքում ինչ-որ նախագծեր կային, որը որ չեք ավարտել, ապա այսօր ճիշտ ժամանակն է, որ դրանք անեք, ավարտեք, և այդ ձեր տնօրինությունը կգնահատի ձեզ ձեր աշխատանքը։ Եվ մոտ ապագայում արդեն կստանաք ձեր երկար սպասված առաջ խաղացումը։ Եվ լավ կլինի երկար ժամանակով հետաձգեք նոր պայմանագրերի կնքումը։ Նաև շատ աշխատանքի բերումով շատ կշարժվեք, այստեղից այնտեղ կգնանք։ Առողջության հետ կապված լուրջ խնդիրներ չկան, միայն եթե կցանկանաք ընդհանուր ստուգում անցնել, ապա լավ կլինի գնանք նույն այլ ատամնաբուժի մոտ։ Հարգելի աջակցորդներ, այսօր կարող է ձեր ընկերներից կամ հարազատներից որևիցե մեկը ձեզ դիմել օգնության համար։ Մի մերժեք։ Բայց եթե խոսքը վերաբերվում է ֆինանսական աջակցությանը, մտածեք արդյոք բավականաչափ ճանաչում եք կամ վստահում եք այդ մարդուն, նոր հետո տվեք։ Նաև օրը նվիրեք ձեր աշխատանքին։ Ձեզ համար բարենպաստ ժամը դա 17:00-ից մինչև 18:00-ն է և գույնը բորդո երանգը։ Եվ աշխատանքի վայրում ամեն ինչ մի վերցրեք մի անգամից անելու, մեկը վերցրեք և դրանով գնացեք առաջ։ Կարող եք խճճվել օրվա ընթացքում։ Տղամարդկանց համար այստեղ կարող է հայր որդի, հայր թոր պապ, հա, այդ սերունդները կարող են մի փոքր կոնֆլիկտի մեջ ընկնել։ Ոնց որ այն ձեզ կդրդեմ, որ հին ձևերով ապրել, հին կանոններով ապրել, հա, նախկին կյանքով։ Եղեք հանդուրժող և վերասկեք ինքներդ ձեզ, որպեսզի շատ թեժ վեճի չմտնեք։ Կանանց համար այսօր եղեք շատ զգոն, հատկապես նոր ծանոթների հետ կապված, նրանք կարող են չլինել այն, ինչը որ ձեզ ցույց են տալիս։ Հնարավոր է, որ խաբեբաներ լինեն։ Եվ շատ ուշադիր եղեք անձնական հարաբերություններում, որովհետև կարող է մի փոքր բախումներ ունենաք ձեր զուգընկերոջ հետ։ Մի փոքր հնարավոր չէ այդ խուսափել, բայց մի անհանգստացեք, ավելի լավ է դուք ինքներդ փորձեք ձեզ տիրապետել, ամեն ինչ լավ կլինի։ Սիրային առումով ձեր այս պահանջկոտությունը այդքան էլ դուր չի գալիս ձեր երկրորդ կեսին։ Եթե այդպես լինի, արդեն այդ խաղաղությունը ընտանիքում և ձեր հարաբերություններում, նաև եթե դեռ ընտանիք չեք, դա արդեն կարող է վտանգվել, հա, այլ արդեն խաղաղ չլինեք իրար հետ, որովհետև ամեն մեկը ձերն եք պահանջելու։ Եթե հնարավոր չէ խուսափել այդ վեճերից կամ վիճված եք, ավելի լավ է մի փոքր ձեզ հանգիստ տվեք իրարից։ Ովքեր որ միայնակ են, ապա կարող եք ավելի լրջացնել կամ խորացնել ձեր հարաբերությունները այն մարդու հետ, ում որ երկար ժամանակ հիանում էիք։ Ձեր ընտանիքը նաև կընդունի տվյալ անձնավորությանը։ Ֆինանսական և աշխատանքային հարցերում այսօր այդքան էլ պատրաստ չեք ինչ-որ մի հարցերում ռիսկի դիմել, նաև
Ձեր իդեաները առաջարկելու այդքան էլ հարմար ժամանակը չէ։ Ավելի լավ է, եթե ինչ-որ մի բան պետք է մերժեք, մերժեք դա ինչ-որ աննկատ։ Գիտեք, մի տեսակ շփոթված կլինեք։ Ինձ թվում է անգամ չարժել դեռ մերժել, ինչ-որ մի տեղ թողեք մտածելու համար, որովհետև չեք հասկանում ինչ է կատարվում, ինչ աշխատանք է, ինչ առաջարկ է, ինչ է, ինչպես պետք է անել, հա, դա մա ռիսկի չեք կողմ դիմել, և դուք ինքներդ էլ հենց շփոթված եք, դա մա լավ կլինի, որ տեղ թողեք մտածելու համար։ Հաջողության կհասնեք այն գործերում, որը որ մանրակրկիտ եք կառուցել և մանրակրկիտ նաև պլանավորել եք դա։ Առողջության հետ կապված, եթե ձեզ մոտ կա քրոնիկական որևիցե հիվանդություն, որի պատճառով կարող է նաև տարապում եք, ապա այսօր ձեզ շատ կօգնի ցավազրկումը, դա կթեթևացնի ամեն ինչ։ Եվ զբաղվեք ձեր սիրելի զբաղմունքով, դա ձեզ զերծ կպահի նաև որոշ ստրեսներից։ Հարգելի ջրհոսներ, այսօր հաջողության կհասնեք ինչպես աշխատանքում, այնպես էլ անձնական հարցերում։ Ընտանիքի հետ փորձեք քննարկել ամեն մի մանրուք։ Ձեզ համար ամենաբարենպաստ ժամը դա ժամը 10-ից մինչև 11-ն է առավոտյան և գույնը մոխրագույնը։ Տղամարդկանց համար մի տեսակ ձեր էներգիան սպառվել է, պետք է սպասեք, սպասեք, որպիսի վերականգնեք ձեր ուժերը, ձեր տաղանդներն ու մասնագիտական որակները, թե չէ դրանք չլինի օգտագործել ձեր աշխատանքում, եթե մարդը էներգիա չունի, չունի նաև աշխատունակություն։ Կանանց համար այսօր կարող է բացակայել ինչ-որ ձեր մոտիվացիան, նաև տրամադրությունը։ Մի հուսահատվեք, ավելի լավ է ուժ գտեք ուրախանալու։ Եվ եթե սեզոնային հիվանդ եք, գրիպ եք և այլն, ապա կարող եք ուղղակի թեյ խմել մեղրով կամ ինչ-որ դեղաբույսերով, նաև զգույշ եղեք վնասվածքներից։ Սիրային հարաբերություններում հնարավոր է հանդիպում ձեր հին ծանոթների հետ, ում վաղուց որ չեք տեսել։ Ոմանք կարող են ձեզ առաջարկել, որպեսզի ձեր հարաբերությունները նորից վերսկսեք։ Կարող եմ ասել, որ մի համաձայնվեք, թող այդ հարաբերությունները մնան անցյալում։ Օրվա վերջում կարող եք մի փոքր հուզված լինել կամ ինչ-որ մի բան կարող է ձեզ հուզել, հանգստացեք, ցանկացած հարց կարող է լուծվել։ Ովքեր որ միայնակ են, հնարավոր է սեր գտնեք, նոր սեր, բայց այդ սերը կարող է լինել ձեր վաղեմի ընկերը, այսինքն իրեն չեք տեսնում ուրիշ աչքերով, այսօր կարող եք ուրիշ տեսանկյունից իրեն նայել։ Ֆինանսական և աշխատանքային առումով լավ ժամանակ է, լավ հնարավորություն կա զարգացնելու ձեր մասնագիտական հմտությունները, բայց դուք պետք է ընտրեք մեկ ուղղություն, մեկ ուսուցիչ, ինչպես որ ասում են, և գնաք միայն մինչև դա, նա մինչև վերջ դրանով։ Գտեք անպայման ձեր տաղանդը, այդ ձեր տաղանդը ամրացրեք, ոնց որ հղկեք, հա, այդպես, որպեսի բարելավի դա, հետո արդեն այդ ձեր տաղանդով զբաղվելով կարող եք բավականին շատ եկամուտներ ունենալ։ Ոմանք կարող են հրավերք ստանալ արտագնի աշխատանքի օտար երկիր։ Ովքեր ունեն սեփական բիզնես, ապա լավ կլինի այսօր ձեր արտադրանքը հանրայնացնեք, գովազդեք ձեր արտադրանքը։ Առողջության հետ կապված, ովքեր որ երկար ժամանակ է հիվանդ էին, ապա այսօր կազատվեք դրանից։ Միայն էլի ուշադրություն դարձրեք, որպեսզի ևս մեկ անգամ չկրկնվի դա։ Առավոտյան փորձեք մաքուրոթում մարզվել։ Հարգելի ձկներ, ձեզ մոտ շատ հետաքրքիր մոլորակ է։ Այստեղ այնպես է, որ յուրաքանչյուր մարդ կստանա այն ինչին, որ արժանի է։ Եվ եթե հասնեք ձեր նպատակներին, ինչ-որ մարդկանց վրայով անցնելով, ինչ-որ մարդկանց գլխի վրայով անցնելով և սխալ մեթոդներով, ապա անպայման հակառակ էֆեկտն է գալիս։ Եվ բողոքներն ու պետք չի բողոքել ճակատագրից առհասարակ, նա կարման բոլորի համար է։ Կարման տալիս է այն, ինչին մարդիկ արժանի են։ Մի կրկնեք ձեր սխալները, սովորեք ձեր դասերը և ամեն ինչ կստացվի ձեր մոտ։ Պետք է հավատաք ինքները ձեզ և մտածեք միայն դրական։ Ձեզ համար կարևոր ժամը դա 10-ից մինչև 11:00 է և բաց կապույտը օրվա ձեր դրական գույնն է։ Տղամարդկանց համար աշխատավայրում նոր բաներ մի մտցրեք, աշխատեք անել այն, ինչ որ արդեն իսկ դուք անում եք կամ ինչպես որ դուք անում եք։ Պետք է խուսափեք այդ ռիսկից, չնայած որ ինքը գայթակղություններ շատ կլինեն։ Ովքեր որ միայնակ են, մի նստեք 4 պատի մեջ, դուրս եկեք մարդկանց մեջ,
Հնարավոր է, որ գտնեք ձեր երկրորդ կեսին։ Կանանց համար այսօր էլ այդքան բարենպաստ օր չէ ձեզ համար, հնարավոր է հոգեբանական անկայուն վիճակ լինի ձեզ մոտ, ինչ-որ կասկածներ կարող են լինել նաև ձեր հնարավորությունների վերաբերյալ։ Ոմանք, եթե ունեն վախեր, կարող է վատթարանա, մի փոքր դրական մտածեք, որպեսզի այդ վախերը ձեզ չկլանի։ Եղեք ավելի շատ մաքուր օդում և ընդունեք արևային այդ էներգիան, դա ձեզ կօգնի։ Իսկ ձեր գործերը տեղափոխեք մեկ այլ օր։ Սիրային առումով այսօր այդքան էլ խորհուրդ չէի տա, որ հանդիպեք, որովհետև հնարավոր են, որ շփվելուց իրար սխալ հասկանաք և զիջումների չգնաք, դա արդեն այդքան էլ լավ չի լինի դրա համար։ Եթե հնարավոր է կամ չէ, շատ կարճ ժամանակով իրար տեսեք, երբ որ զգում եք, որ արդեն խառնվում է մտքերը, եթե ոչ, լավ կլինի, որ ընդհանրապես չտեսնեք իրար։ Եվ աշխատանքի վայրում էլ, եթե դուք աշխատում եք, ապա այնտեղ, եթե ինչ-որ մեկը կա, փորձեք այդ օրը անընդհատ ուշադրություն չդարձնել իրան։ Իմացեք, որ եթե այսօր չէ, միևնույն է, նա էլ է ձեզ նկատել, բայց այսօր փորձեք ցույց չտալ։ Ֆինանսական և աշխատանքային առումով այսօր լսեք ձեր 6-րդ զգայարանին, դա ֆինանսական հաջողություն ձեզ կարող է բերել։ Եվ այնինչ, որ մտածել եք, այնինչ, որ նախագծեր եք գծել, դες համար լավ կլինեն։ Աշխատանքի մեջ ամեն ինչ լավ է ընթանում, ուղղակի փորձեք վերահսկել ինքներդ ձեզ։ Եվ ընտանիքի հետ ոնց որ դեմարդեմ դուրս չի գալ։ Ոմանք կարող են արտերկրից ինչ-որ լավ նորություններ ստանալ, կարող է նաև հիանալի աշխատանք լինել։ Կարող եք գովազդել ձեր բիզնեսը, եթե դուք բիզնես ունեք, դա ձեզ բավականին շատ առաջ կտանի։ Առողջության հետ կապված, եթե ինչ-որ խնդիրներ կային ձեր առողջության հետ կապ, հա, ինչ-որ վատ եք զգում վերջերս, ապա դա կապակցեք։ Հնարավոր է, որ նոր դեղամիջոց եք օգտագործում, դրանից է։ Միայն ուշադիր եղեք, որ կրկին նաև դա չկրկնվի, և շարունակեք ձեր դիետան, ճիշտ սննդակարգը, և ամեն ինչ կկարգավորվի։ Այսքան է սիրելին, ես ձեզ բոլորիդ մաղթում եմ հաճելի օր։